Ազգ ջան, ուրեմն տեսեք ինչ են անում։ Ուրեմն խոսույթով, լեզվով, ուրեմն հայի տականքները մեր ազգին, մեր հայ ազգին բաժանում են սև ու սպիտակի։ Խոսքերով մեկը մյուսին հայտարարում է հանցագործ, ինչ որ մեղադրում է այլ-այլ բաների մեջ, բայց օրենքը ինչի համար է, որ միայն օրենքը կարող է գնահատական տալ։ Ովքեր որ խոսույթով մեկը մյուսին հայտարարում են ուրեմն մեղավոր, հա, ուրեմն նրանք հայի տականքներ են։ Այսինքն միտումնավոր, նրանք սեղանի հետևի կողմում նրանք նստում են մի սեղանի շուրջ, ուտում խմում են, իրար հետ պայմանավորվում են, սակայն հանրության առաջ հանդես են գալի իբր թե իրար մեղադրում են, սակայն երկուսն էլ համատեղ են գործում ու միտումնավոր դրա նպատակը նա է, որ ասինքն ազգին պառակտեն։ Մենք մի ազգ ենք, մենք մի ազգ ենք։ Այդ պաշտոնատար անձը կամ իշխանավորը, ով որ դուրս է գալիս, ինչ որ խոսում է, մեղադրում է, խոսույթով մեղադրում է, սակայն չի պահանջում օրենքի կիրառելիություն, նշանակում է նա հայի տականք է։ Ազգ ջան, ուրեմն ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում, որ առաջնորդվեք տրամաբանությամբ, գիտակցելով, թե իշխանավորը կամ պաշտոնատար անձը իր խոսքով, իր գործողություններով նա ինչին է միտված։ Ուրեմն ձեզ միտումնավոր պառակտում, մանիպուլյացիայի են ենթարկում, որպեսզի ձեզ կառավարեն։ Նա իրականում տվյալ անձը, ով որ խոսույթով մեղադրում է, նա միտումնավոր մասնակցություն է ունենում հանցագործությանը, այսինքն միտումնավոր ազգին խաբում է, մանիպուլյացիայի է ենթարկում եւ թալանում, կեղեքում է, մասնակից է դառնում հանցագործությանը։ Ազգ ջան, բոլորիդ կոչ եմ անում հետևել ինձ, ես արժանապատիվ հայ եմ, ես Սիմոնյան Դավիթն եմ։ Ազգ ջան, ես իմ արժանապատվությունը, ես իմ արժեքները գումարով չեմ վաճառում։ Այսինքն, տեսեք, անձը, եթե դուք համախմբվեք ճիշտ անձի շուրջ, այսինքն արժանապատիվ առաջնորդի շուրջ, հաստատ վստահ եղեք, շատ-շատ հարցեր լուծում են ստանալու դրական իմաստով։ Ձեզ, այսինքն, սա ես ինչ եմ առաջարկում, որ ամեն պիղծի, ամեն անարժանապատիվ մարդու չհետևեք, հա։ Ես այսքանը տեսնելով, այս ամենը տեսնելով, գիտակցելով, ես ինքս հասկացել եմ, որ ես ցանկանում եմ ծառայել իմ ազգին, ես չեմ ուզում մանիպուլյացիայի ենթարկվեմ, ես չեմ ուզում, որ իմ հայրենիքը վաճառեն։ Ես իմ ապրելով, ապրելակերպով ծառայում եմ եւ պայքարում եմ արժանապատվության, արդարության համար։ Բոլորիդ կոչ եմ անում հետևել ինձ։